Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկայում եթերում։ Նախորդ չափարտ մեր լրահոսում հայտնվեց տեղեկատվություն, ըստ որի Հայաստանի իշխանությունները պատրաստվում են ևս 4 խորհրդականներ ընդունել աշխատանքի Եվրոպական միության երկրներից և Եվրոպական միությունն է հենց գործուղելու խորհրդականներ, նրանք լինելու են Եվրոպական երկրների քաղաքացիներ եւ ներկայացնելու են հենց այդ երկրներին, այսինքն Հայաստանի հետ որևէ օրգանական կապ չեն ունենալու։ Հիշեցնեմ, որ սրանից առաջ հայտնի էր դարձել, որ Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտը փնտրում է 1 խորհրդական ԱՄՆ քաղաքացի, որը պետք է վարչապետի աշխատակազմում աշխատանքներ իրականացնի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նաև հայտարարեց, որ 100 սփյուռքա է ներգրավելու պետական ապարատ։ Դրանք հասկանալի է լինելու են ազգությամբ հայեր, բայց իրենք չեն հանդիսանալու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, եւ ըստ որոշ տեղեկությունների լինելու են հիմնականում արևմտյան երկրներից, եւ հենց արևմտյան երկրներն էլ գործուղելու են իրենց քաղաքացիներին, ազգությամբ այլ քաղաքացիներին Հայաստանի պետական համակարգ։ Այս տեղեկությունների հայտ դառնալուց հետո մենք գրեցինք, որ Նիկոլ Փաշինյանը ըստ էության հանձնում է իշխանությունը, շատերը քննադատեցին, փորձեցին այլ տեսանկյունից նայել կամ միայն վերնագիրն էին ընթերցել և մեկնաբանություններ էին գրում, շատերի համար գուցե իրականում անհասկանալի է, թե ինչ գործընթաց է տեղի ունենում, ի վերջո ինչ վատ բան կա, երբ որ խորհրդականներ են գալիս Հայաստան և պետք է օգնեն Հայաստանի կառավարությանը պայքարել կոռուպցիայի դեմ և բարեփոխումներ իրականացնել։ Հենց սրա մասին մենք այսօր կխոսենք և առավել մանրամասն կներկայացնենք, կբերենք նաև այլ երկրների փորձ, որտեղ նորից նույն սցենարով արևմտյան խորհրդականներ են հայտնվել և ինչ վիճակում են հայտնվել այդ երկրները։ Հիշեցնեմ, որ նման ամենաակնառու դեպքը, երբ ԱՄՆ-ն կամ արևմտյան երկրները խորհրդականներ են գործուղել իշխանապողություն տեղ ունեցած երկրում, ես նկատեմ, որ նման խորհրդականներ լինում են հիմնականում այն երկրում, որտեղ հեղափոխության փողոցի միջոցով իշխանություն է փոխվում։ Ամենավառ դեպքը խորհրդային միության փլուզումից հետո Ռուսաստանի Դաշնության նախագահ Բարիս Ելցինի աշխատակազմ առկա արևմտյան խորհրդականներն էին, որոնք ի վերջո որևէ դրական բան չարեցին, բացի նրանից, որ ըստ նախատեսված սցենարի քանդեցին այդ երկրի տնտեսությունը, և շատ կարճ ուղակի ակնարկ հենց այդ ժամանակ էր, որ նաև Ռուսաստանի Դաշնությունում շատ ակտիվ գործունեություն էր ծավալում Ջորջ Սորոսը, ամերիկացի միլիարդատեր, և ինքը կարևոր դերակատարում ուներ այդ երկրում։ Բայց մենք այդքան հեռու չենք գնա և կգանք մեր օրեր, առավել մեզ մոտ անցյալ, և կգանք այն երկրներ, որոնք որտեղ տեղի ունեցել իշխանապողություն, փողոցի միջոցով հեղափոխություն է տեղ ունեցել, և այդ երկրներ են եկել արևմտյան խորհրդականներ օգնելու, բարեփոխելու կամ պայքարելու կոռուպցիայի դեմ օրվա իշխանություններին։ Առաջին ամենավառ օրինակ իհարկե Ուկրաինայի Հանրապետությունն է, Ուկրաինան է, և այս երկիրը տարբեր իշխանապողությունների, հեղափոխությունների միջոցով է անցել, թվում է, թե բռնել է ժողովրդավարության ճանապարհը, որ ահա ի վերջո ժողովուրդը կսկսի լավ ապրել, բայց մոտ 10 տարի եւ ավելի ժամանակ է մենք չենք տեսնում այդ փոփոխությունները դրական։ Ուկրաինայում եղել են բազմաթիվ արևմտյան խորհրդականներ, հիմնականում Միացյալ Նահանգներից, նրանք օգնել են այդ երկրին պայքարել կոռուպցիայի դեմ և նաև բարեփոխումներ իրականացնել։ Ես ուղղակի կարճ թվեր կներկայացնեմ, որպեսզի մենք հասկանանք, թե ինչպիսի օգնություն է եղել, ինչպես է օգնել արևմուտք Ուկրաինային և ինչ փոփոխություն է բերել այդ օգնությունը խորհրդականների տեսքով։ Ես նշեմ, որ 2015 թվականին իշխանահեղափոխությունից 1 տարի անց Ուկրաինայում կոռուպցիայի մասով աշխարհում 120-րդ տեղն էր զբաղեցնում և բավական վատ ցուցանիշ ունեցող երկրների ցուցակում էր, և ահա այդ իշխանապողությունից հետո Ուկրաինայի եկան խորհրդականներ ԱՄՆ-ից, Եվրոպական երկրներից, որոնք օգնում էին այդ իշխանություններին պայքարել կոռուպցիայի դեմ և իրական բարեփոխումներ իրականացնել, փոփոխություններ բերել, որպեսզի հասարակությունը, այդ երկրի քաղաքացիները լավ ապրեն։ Եվ հիմա շատ մեծ առաջընթաց ապրեց այդ երկիրը, 2017 թվականին խորհրդականների գալուց 2 տարի անց այս երկիրը կոռուպցիայի ցուցանիշով հայտնվեց 130-րդ տեղում, այսինքն
շուրջ 10 տեղով վատացրեց իր դիրքերը եւ կոռուպցիան ավելի խորացավ այդ երկրում։ Իհարկե շատերը կարող են ասել, որ դա պատերազմական իրավիճակի հետ էր կապված կամ տարբեր պատճառաբանություններ բերել, բայց փաստը մնում է փաստ, որ արևմուտքից, ԱՄՆ-ից եւ այլ երկրներից եկած խորհրդականները որևէ լավ բանով չկարողացան օգնել այս երկրին եւ խնդիրները առավել խորացան։ Հիմա տեսեք, մինչ անցնելը մյուս երկրին, մեր հարևան Վրաստանին, ես կարճ համատություն անեմ նաև Հայաստան և Ուկրաինայի միջև։ Ուրեմն նույն թվականին, երբ այս երկիրը զբաղեցնում էր 130-րդ տեղը կոռուպցիայի ցուցանիշով, Հայաստանը, որտեղ չկային արևմտյան խորհրդականներ, կոռուպցիայի ցուցանիշով աշխարհում զբաղեցնում էր 107-րդ տեղը, այսինքն շուրջ 23 տեղով ավելի լավ վիճակում էր Հայաստանը, քան արևմտյան խորհրդականներով լցված այս երկիրը։ Հաջորդ երկիրը մեր հարևան, մեր բարեկամ Վրաստանն է, որտեղ ևս Վարդեր Եղափոխությունից հետո եկան բազմաթիվ արևմտյան խորհրդականներ։ Վրաստանում արևմուտքը փորձում էր բարեփոխումներ իրականացնել բանակում, բանակը ավելի մոդեռնիզացնել եւ սովետական այդ ստանդարտներից դուրս հանել, ռուսական ստանդարտներից դուրս հանել, եւ բազմաթիվ խորհրդականներ եկան, որոնք սկսեցին զբաղվել Վրաստանի բանակով։ Վրաստանի բանակով զբաղվեցին բավական երկար ժամանակ եւ թվում էր, թե վրացական բանակը, Վրաստանի բանակը բավական մարտունակ է, տարածաշրջանում կարևորագույն դիրք կարող է զբաղեցնել իր մարտունակությամբ, թվում էր, թե նա ՆԱՏՕ-ի հետ ամբողջ ձեռքբերումները նաեւ ունի, օգտագործելու հնարավորություն ունի եւ պետք է որ խնդիրներ չունենա երկրի պաշտպանության հարցում։ Եվ ինչ մենք տեսանք, արևմտյան խորհրդականների միջոցով մոդեռնիզացված, մարտական նոր իրավիճակի վիճակի բերված վրացական բանակը պարտվեց 2008 թվականի իր ռիսկ կողմից սանձազերծված պատերազմում եւ քիչ էր մնում կորցնել անգամ մայրաքաղաք Թբիլիսին։ Եվ սա նաեւ այս արևմտյան խորհրդականների բերած բարեփոխումների եւ առաջընթացի մասով, որը տեղ ունեցավ մեր հարևան Վրաստանում։ Իհարկե շատերը կարող են նշել, որ Վրաստանում կոռուպցիան քչացել է, որ ոստիկանությունը շատ ավելի լավն է, նոր ճանապարհներ կան։ Իհարկե ես դրա հետ կհամաձայնվեմ, ոստիկանությունը մի փոքր շատ, իհարկե տարբեր քաղաքացիների նկատմամբ փոխել է վերաբերմունքը, բայց քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ, մասնավորապես Սահակաշվիլու նախագահության ժամանակ, իր քաղաքական ընդդիմախոսների ժամանակ, ոստիկանությունը շատ ավելի վատն էր, քան Հայաստանի կամ Ռուսաստանի Դաշնության ոստիկանությունը, այնպես որ այս իմաստով պետք է նայել, թե որ կողմից է ոստիկանությունը դեպի լավը փոխվել։ Եվ իհարկե իան կարևորագույն բարեփոխումներ երկիրը առաջընթաց ունեցավ, բայց այստեղ կարծում խորհրդականների դերը այդքան էլ մեծ չէր, եւ այստեղ մեծ էր այն կամքը, որ ուներ Սահակաշվիլին իր երկրում փոփոխություններ բերելու իմաստով, եւ նաեւ կարևոր էին այն գումարները, որոնք եկան Վրաստան իշխանապողությունից հետո, իսկ այդ գումարները եկան նրա համար, որ իրենք հակառուսականության դիրքավորում բռնեցին եւ Ռուսաստանի դեմ ուղիղ հակամարտության մեջ մտան, եւ արևմուտքը դրա համար իրենց պարգևատրեց, նաեւ Վրաստանն օգնեց բավական տնտեսության իմաստով, օգնեց Թուրքիայից եկող միլիարդները, որոնք նրանք ուղեցին հիմնական Աջարիա, որտեղ մուսուլման բնակություն կա, Թուրքիան իհարկե իրենց քաղաքական հաշվարկներ ունեն, բայց տնտեսության իմաստով Վրաստանը բավական առաջընթաց ունեցավ, ինչի հետ չեն կարող չհամաձայնել։ Բայց մենք արձանագրեցինք այս երկու օրինակով, որ ամենաշատն է բերվում եւ որը ամենամոտն է մեր անցյալից, որ խորհրդականները այնպես չէ, որ հեղափոխություն են բերելու, խորհրդականները այնպես չէ, որ երաշխավորված առաջընթաց են ապահովելու, ավելին ասեմ, խորհրդականները կարող են նաեւ պրոբլեմներ բերել, ինչի մասին մենք այս հաղորդման հաջորդ հատվածում կխոսենք։ Հասկանալի է, որ այդ եկող խորհրդականները եւ նաեւ այն 100 Փաշինյանի նշած սփյուռքահայերը, որոնք օտարերկրյա քաղաքացիներ են լինելու, վերջին տեղերը չեն պաշտոնավորելու, կարևորագույն պաշտոններ են ունենալու, եւ հասկանալի է, որ նրանք տիրապետելու են նաեւ պետական գաղտնիք հանգեցացող տեղեկությունների կամ իր անվտանգության համակարգին առնչվող տեղեկությունների, որոնց իրենք չեն կարող տիրապետել այլ կարգավիճակով, եթե ուղղակի գային Հայաստան որպես, չգիտեմ, հասարակական սեկտորի ներկայացուցիչ կամ ուղղակի որպես զբոսաշրջիկ։ Այսինքն մենք
Հայաստանի իշխանությունները այսօրվա պետական համակարգի դռները բացում են օտարերկրյա քաղաքացիների առաջ, որը իր հետ չի կարող չբերել վտանգներ մեր պետության անվտանգության տեսանկյունից։ Սա պետք է հաշվի առնել եւ պետք է հասկանալ, որ այդ խորհրդականները գալու են ինչպես Ուկրաինայում, ոչ թե կոռուպցիայի դեմ պայքարելու, իրեն գալու են իրենց խնդիրները իրականացնելու, եւ իրենց հիմնական խնդիրը Հայաստանում հակառուսական տրամադրությունների խորացումն է եւ պետությունը պրոռուսական վեկտորից փոքելը, որը իհարկե ծանր հետևանքներ կարող ունենալ Հայաստանի համար, ինչպես ունեցավ դա Ուկրաինայի համար, ինչպես դա ունեցավ Վրաստանի համար։ Որևէ մեկի համար կարծում եմ գաղտնիք չէ, որ մեր սահմանների անվտանգությունը եւ այս տարածաշրջանում, երբ որ տարբեր երկրներում ահաբեկչական խմբավորումներ կան մեր սահմաններին բավական մոտ, անգամ մեր սահմանների շատ մոտ տարածաշրջանում, միասնական մեր տարածաշրջանում առաջացավ այնպիսի խմբավորում, խոսքը իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման մասին, որը 2-3 պետության ընդհանրապես ամբողջականության համար լուրջ խնդիրներ ստեղծեց, այս տարածաշրջանում զարմանալիորեն մենք կարողանում ենք պահպանել պետության անվտանգությունը, սահմանների անխախտելիությունը, եւ ահաբեկիչները չեն կարողանում Հայաստանում որևէ գործունեություն ծավալել։ Իհարկե կարծում փորձեր կլինեն, մասնավորապես Թուրքիայի աջակցությունը վայելող ահաբեկիչները կփորձեն որևէ կերպ ներթափանցել Հայաստան, բայց չեն կարողանում։ Սա նշանակում է, որ մեր անվտանգության մարմինները լավ են աշխատում, բայց լավ են աշխատում նաեւ այն բանի շնորհիվ, որ մենք մեր անվտանգության մարմինները դաշնակցում են համագործակցության Ռուսաստանի Դաշնության անվտանգության մարմնի հետ, որը շատ ավելի լայն հնարավորություններ ունի եւ տարածաշրջանում իր Սիրիայի ներկայությամբ եւ իր հետախուզական ծառայությունների տիրապետած տվյալներով, եւ այդ տեղեկությունները, որոնք բաց են մեզ համար, օգնում են մեր պետության պաշտպանությանը, պաշտպանությունը կազմակերպել։ Եվ հիմա, երբ որ կան տարբեր խորհրդականներ, այդ թվում նաև այն երկրներից, որոնք ուղիղ արճակատման մեջ են Ռուսաստանի Դաշնության հետ, պարզ է, որ Ռուսաստանը այս տեղեկությունների մի զգալի մասը փակելու է ուղղակի մեզ համար, քանի որ դրանք նաև հասանելի են լինելու այդ խորհրդականներին, եւ այստեղ առաջանալու է խնդիր մեր պետության անվտանգության տեսանկյունից։ Եվ այստեղ շատ կարեւոր է, որպեսզի քաղաքական հասարակական դաշտը դառնա միասնական եւ փորձի միասնական օրակարգ ձևավորելով ստիպել Նիկոլ Փաշինյանի եւ իր իշխանությանը, գոնե առաջին փուլում, եթե չի հեռացնում այդ իշխանությունը, գոնե առաջին փուլում ստիպել նրան հրաժարվել այս մտքից, չընդունել խորհրդականներ այլ երկրներից եւ մեր երկիրը չդարձնել ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի հակամարտության կիզակետ։ Դա որևէ երկրի, որևէ շահավետ դիրք չի ապահովել, եւ բոլոր այն երկրները, որոնք հայտնվել են այս դիրքում, նրանք վնասվել են եւ լուրջ կորուստներ են ունեցել, որը նրանք չեն կարողացել վերականգնել, ինչպես մենք տեսնում ենք այս նշած, իմ կողմից նշված հիշատակված երկրներում։ Այս ամենը հաշվի առնելով, կարծում եմ եւս մեկ անգամ պետք է խորը վերլուծել այն ամենը, ինչ տեղի ունենում մեր երկրում, մեր երկրի շուրջ, եւ հասկանալ, որ մենք իրավունք չունենք թույլ տալու Նիկոլ Փաշինյանին, իշխանությունը, որը իրեն տվել է փողոց դուրս եկած Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հանձնել օտար երկրների, թեկուզ խորհրդականների տեսքով։